Բարև ձեզ, ուզում եմ ձեզ մի փոքր պատմեմ իմ երեքվա արկածների մասին։ Ուրեմն տանը հանգիստ նստած եմ, լավաճը սկսում։ Ու իմանում եմ, որ ինձ նամակ է եկել ԴՀԿ-ից, ու քանի որ տանը չեմ եղել, հետ է գնացել այդ նամակը։ Գնում եմ փոստի մեր բաժանմունք, այնտեղ ասում են ուշացել եք, նամակը հետ են կուղարկել ԴՀԿ-նորից։ Օքեյ, զանգում եմ ԴՀԿ-ը, հարցնում եմ, ասում եմ, ինչ ես մարդն եմ, հարցնում թե ինչի համար եք ինձ նամակ ուղարկել, ինչ խնդիր կա։ Ասում են ունեք չմուծած խախտում կարմիր գծերի համար, ավտոկայանը տեղի համար, այդ իսկ պատճառով ձեր բանկային հաշվից, HSBC բանկի հաշվից մենք արդեն գումարը բռնագանձել ենք, նորմալ է հանգիստ տեղի, ամեն ինչ լավ է։ Ասում եմ, բայց ես չունեմ խախտում, ինչ խախտում, որ ինձ եկել է, ես բոլորը մուծել եմ։ Ասում են, դե եթե դու վստահես, չեկերը պահել ես, ասում եմ, այո, պահել եմ։ Ասում են, դե եթե դու վստահես, գնա այդ չեկերով քաղաքապետարան, ապացուցի, որ դու անմեղ ես, քեզ քո գումարը հետ կվերադարձնենք, 5000 դրամ խախտման գումարը քաղաքապետարանի, 2.5 էլ ԴՀԿ-ն է բռնագանձել իր գումարը, 7500 դրամ քաշել են։ Ուզում եմ հերթական անգամ, սենց ասեմ, դելավ թքած, մի գուցե մեղավոր եմ եղել, մի գուցե ինչ-որ բանկա չեմ հիշում, որտեղ էլի են այդպիսի բաներ եղել։ Հետո ինչ-որ պրինցիպա մեջ ես արտանում, ասում չէ, մեկը պարապեմ, գնալու եմ մտնեմ այդ ինչ ա, ինչ են քաշել, մեղավոր եմ թե չէ։ Ու հետաքրքիր ա, որ ամբողջ աշխարհում մարդու մեղքը ապացուցում են, հետո նոր տուժի ու պատժեն ենթարկում, մեր մոտ Հայաստանում չեն ապացուցում, ասում են գնա անմեղությունը ապացուցի, մենք քեզ արդեն պատժել ենք, գնա անմեղությունը ապացուցի, հետ կտանք գումարը։ Օքեյ, որոշվում գնա անմեղությունը ապացուցեմ, գնում եմ քաղաքապետարան, պարզվում է, որ ես իրոք մուծել եմ։ Ասում են, գիտեք ինչ, համակարգում ինչ-որ թերություններ կան հիմա, հաճախ է այսպիսի բաներ լինում։ Ասում են, իմանալով, որ իրենց համակարգում թերություններ կան ու հաճախ է այսպիսի բաներ լինում, իրենք ամեն դեպքում քաղաքացիներին այսպես ինչ-որ քաշքշուկի մեջ են գցում, շատերն էլ միգուցե 5000-7000-ի համար չեն գնեն քաշքշուկի մեջ, ու այդ գումարը տենց գնա, չգիտեմ ուր գնա։ Մի խոսքով, ես պարզում եմ, ճշտում եմ, որ ես մուծել եմ, ինձ ասում են դիմում գրի, գրելուց հետո եթե դրական պատասխան գա, չգիտեմ քանի օրվա ընթացքում, քո գումարը նորից հետ կփոխանցեն քեզ։ Բայց ասում են միգուցե նաև EasyPay ընկերության, քանի որ այդ տերմինալով է մուծը, EasyPay ընկերության սխալը լինի, միգուցե։ Ես զանգում եմ EasyPay, իրանք ճշտում են անում, ինձ հետ են զանգում ու ասում են, որ չէ, գիտեք ինչ, մեր ընկերության սխալը չի, մենք ձեր երկու փոխանցումներն էլ արել ենք, ուղարկել ենք իրանց քաղաքապետարան։ Մի խոսքով, ասածս ինչ ա, միգուցե հետ տան այդ գումարը ինձ, եթե դրական պատասխան լինի, միգուցե հետ չտան, էականը հետ չես պահին։ Ես հույս ունեմ, որ ես վիդեոն կտեսնեն իմ ընկերների մեջ, պաշտոնյաներ, պաշտոնյաների բարեկամներ, չգիտեմ, կփոխանցեն, իրանց ցույց կտան, ու իրանք լուրջ կզբաղվեն այս հարցով, որպեսզի քաղաքացին անիմաստ չընկնի տարբեր դռներ դուր ու ապացուցի իր անմեղությունը, իր անմեղ լինելը, ու շտկեն, ինչ-որ բան անեն, ուղղեն այդ ամեն ինչ, որ քաղաքացիներին չգցեն քաշքշուկի մեջ անիմաստ, ինչ-որ պրոբլեմների առաջ չկանգնացնեն, ու հաշիվներից ինչ-որ անկապ գումարներ չբռնագանձեն, երբ որ մարդը ոչ մի թերություն չունի այդ առումով ու մուծել է իր խախտումները։ Բանկերին էլ մալածեց, իմիջալով ձեզ էլ ասեմ ու վերջ, որ շատ հեշտ ու հանգիստ իրանց հաճախորդների գումարները, սենց, հա, ուզում եք իմ հաճախորդի գումարը, եկեք, տեղյակ էլ չեն պահում, չեն էլ զանգում, մերսի, HSBC, սենց, ինչքան ա պետք, եկեք, բռնագանձեք, տարեք։ Մի խոսքով, զգուշ եղեք, ուշադիր եղեք, հարգելի քաղաքացիներ, ու հետևողական եղեք, հարցը հասկանում ենք բոլորս, էլ հիմա այդ չնեց գումարը, 5000-ն էլ գումարը, ինչի՞ չէ, բայց ամեն դեպքում ավելի շատ սկզբունքային ու հետևողական լինելու հարցը։